Այս տարի ամենաթանկ ի՞նչն է, նշում էին, որ պնդուկի գինն է ավելի բարձր։ Պնդուկը, այո, պնդուկը գալիս է հիմնականում Վրաստանից, սակայն ես ունեմ Օշագանի կոկոկը, որը ես ինքս եմ ջարդել, հիմա ես ցույցեմ, այս ես եմ ջարդել, ես ինքս մաքրել եմ։ Ես միայն երևի միակ անձնավորություն եմ շուկայում, որ իմ ապրանքի բոլոր ապրանքատեսակներից վրա գնապիտակներ եմ դրել, բոլոր դեպքերում զեղչեր եմ անում, նախատոնական զեղչեր ինձ մոտ, նույնիսկ մինչև 500 դրամ, 1000 դրամ ես զեղչեր եմ կատարում, նկարահանեք, խնդրեմ, ցույց տվեք ամեն ինչը։ Իսկ այս տարի օրինակ թանկացում նշեցիք, որ պնդուկի գինն է բավականին բարձր, իսկ կան այսպես ասած չարազի տեսակներ, որոնք իջել են գինը կամ նույնն են մնացել։ Նույնն են մնացել, նուշը նույնն է մնացել, անցած տարվա համեմատ, հնդկական անգույզը նույնն է մնացել, իսկ մեր տեղական անգույզը, որը ես Օշագան գյուղի աշտարակի շրջան, նախկին աշտարակի շրջան, գյուղ Օշագան, հիմա Արագածոտնի մարզում է գտնվում Օշագանը, այդպես է վերանվանել։ Լրիվ ես ինքս եմ ջարդել, ինքս մշակել, իսկ սա էլ մեջի փշուրն է, որը ես նախատեսել եմ խմորեղենի համար։ Հասկացա։ Իսկ սա արդեն հիմա գործող չէ շուկան է, մինչ այդ ուրիշ շուկա է եղել։ Այո, շենքը կարող եմ ցույց տալ, մենք դիմացի շենքն էր, այս մի տարիա փակել են, թե ինչ առիթներով մենք տեղյակ չենք, ոչ մեկս տեղյակ չենք, չգիտենք թե ինչ պետք է լինի դրա վերջին։ Իսկ այստեղ ոնց է, ընդհանուր առևտուրը հարմար է ձեզ։ Շատ ընտիր տղաներ են այստեղ, տնօրենները, ջայր երիտասարդ, որ բոլորին ընտառաջեցին, տեղ հատկացրեցին իրենց ուժերով, իրենց ֆինանսական ուժերով, բոլորին հացի տեր դարձրեցին բոլորին այսպես։ Հալալ է իրենց, հալալ է իրենց։ Երևակայի նույնն է գները, շատ քիչ տատանումներ է, դե որը միրգը, որ պակասա էդի է թանկացել, թե չի ընդհանուր սովորական բանալ, չարազեղենն է, մի քիչ թանկ, տատանումներ կա էլի, առած տատանումները չի բալած։ Առևտուրը ինչպես է ընդհանուր։ Այ այդ առևտուրը լավ չի, նստած է, դրանից հետո մի քիչ լավ կլինի չենք իմանում, բայց ինչ է լինի, ինչ։ Այս մեղրին ո՞րն է։ Չէ, էսի Ղարաբաղի անվան տակ բերած մոտ էտ անվան չենք իմանում որ կա, մեղրիից էլ են բերում, պաշտական դուք, Բայց գիտեք, անցած տարի հենց մի փոքր այդպես բաներ է, որ ոնց է ստացվում, որ Ղարաբաղից գալիս, օրինակ բերում են Վրաստանից բերում։ Այդպես է։ Ադրբեջանից բերում են Վրաստանից բերում, միտի միշտ էլ արդուրի եղել, Եթե ինձ բանա, որ չեմ կարա, ես ասեմ, որ ես եմ բերել, ես չեմ գնացել դրա համար չեմ կարա։ Բայց իրանք ոնց բերում եք, ոնց էլ ասում։ Ինձ համար դժվար չի ասել, տեղական է, հոկտեմբերին է։ Հետ էլ կային Իսկ կարալյոկի գները ինչպես է։ Ինչա։ Կարալյոկի գները ոնց են նախորդ։ Կարալյոկի գները բալես տատանում 500, 600 Այդ ինչ չավսի կա մեղրին կարալյոկի, նոյեմբերյանի կա վրացական։ Տատանումները կան, 5-ից մինչև 1000 տատանում գները։ Չէ, ես չի ասի թան, քանի որ այս տարի տենց տարի չի եղել այս տարվա նման, հատկապես բրոկոլու ծաղկակաղամբի գները, այս տարի շատ հարմար գներ ա եղել։ Այսենց մի հատ որ խնդրում եմ ցույց կտակ, եթե կարելի է իր որակը, սպիտակությունը ծաղկակաղամբի, բրոկոլու կանաչությունը, ինքը լեննականին է, լեննականից բերում են մեզ են հասցնում, ասենք, մենք էլ պոկում ենք այն փրչերը, իհարկե սենց այս վիճակով չի գալիս։ Գները շատ հարմար է այս տարի, ինչ վերաբերվում է բրոկոլում ամեն տարի այս ժամանակ եղել է 1200-1300 բրոկոլի, ծաղկակաղամբը անգամ 1000 էլ միջև եղել է։
Հենց անցած տարի 1000 դրամ այս սեզոնին եղել։ Իսկ այս տարի սնտիր ծաղկականները 500 դրամ ենք վաճառում։ Ամենաթանկ օրինակ ի՞նչն է այդպես ձեր աչքին։ Ճիշտ ասած նայեք, օրինակ տեղական պոմիդորները, որ մինչև 1500-ի 2000-ի հասնում էր ամեն տարի, այս տարի հələ որ գինը պահպանվում է 1200։ Ինչ վերաբերում է մեր տեղական ապրանքների, ինձ չի թվում, որ թանկ ա եղել այս տարի։ Կարտոշկեն է նորմալ գինը իր պահպանեց, խաղամբը, բիբարները ոչ մի տարի դեկտեմբեր ամսին մեր տեղական բիբարները չի եղել։ Այս տարի քանի որ տաք էր եղանակը, ինքը ավելի երկար ձգեց էլի ոնց որ ասվում է։ Այ գիտեք, վերջերս էլի մենք նկարահանման էինք շուկաներում, այդտեղ մեզ վաճառողներից մեկը ասում է, որ բանը, իրենց թանկացումները վերջին մի քանի օրերին բավականին բարձր են, նույն վաճառողն է ասում է, բայց մեր հետ չի կապված, այսինքն ներկրողները, բերողներն են ավելի շատ կապված։ Հիմա նայեք ջերմոցատերերը ոնց որ իրանք է սպասում են այդ վերջի օրերին, իրանք էլ են ոնց որ ուզում այդ վերջի օրերին մի 2 կոպեկ գումար աշխատեն ավել, քանի որ իրանք գազ են վառում, ձմռան ուրիշ է, ամռանը ուրիշ է։ Ճիշտ է, ամբողջ աշխարհում այս տոնական օրերին ակցիաներ են գնում, այնտեղ ամեն ինչ էժանանում է, մեզ մոտ ինչը վերաբերում է մեր տեղական ապրանքներին, այդ թանկացումները ամեն տարի էլ եղել է, դա ոչ մեկիս համար նորություն չի։ Բայց դե այդ մարդիկ էլ չես կարա մեղադրես, այն տանջանքով են մշակում, այնքան գումարներ են տալիս, այդ գազա, մազա, ըսկի իրանց են ծախսերը զորով հանում են, դրա համար ոնց որ ասած բոլորի համար էլ դժվար է, չես կարա մեղադրես։ Տեղափոխվելուց հետո արդեն իսկ այսպես ասած իրական շուկայից տեղափոխվելուց հետո դժվարությունները շատ են։ Շատ են իհարկե, ճիշտ է, լավից վատից մեր հաճախորդներն եկան, գտան մեզի, շատ-շատերը դեռ չգիտեն էլ որտեղ ենք։ Նայեք, արդեն մի տարի է ուղիղ կանգնած ենք, համարյա մի ամիս է մնում, մի քանի օր է մնում, այսինքն որ մի տարին լրանա, որ այստեղ ենք, հələ նոր հաճախորդներ են գալիս, այսինքն նոր հաճախորդներ ասելով հին հաճախորդներից նոր են իմանում մեր տեղը, գալիս զարմացած ասում են մենք չգիտենք որ ստեղա տեղափոխվել շուկան։ Ես այդքան ինֆորմացիան չեմ տիրապետում, շուկայի փակվելու պատճառը ի՞նչն է եղել, ինչով են պայմանավորվել։ Ճիշտն ասած մեր համար էլ հանելուկ մնաց, ինչ որ արք ու վաճառք են արել, չգիտեմ ովքեր առան, ընդ շինարարություն պետք է գնա, ինչ պետք է սարքեն, պետք է ոչ մեկս է չգիտենք, դա իրան գաղտնիք են, պահմազ ջան, մենք բանից է տեղյակ չենք, ուղղակի ափսոս, իրոքից 1000 ափսոս, ես շատ փոքր եմ եղել, իմ պապիկից ձեռքը բռնած եկել է մեր Կոմիտասի շուկա ու շատ-շատերը, ասենք, այս Կոմիտասի շուկան միշտ, չգիտեմ, մի յուրահատուկ շուկա է եղել բոլորի համար, ուղղակի շատ ափսոս, որ շուկան մեր տենց արեցին, էլի հալալ այս տղաներին, ոնց որ մեզի այսենց մի անկյուն տվեցին, կանգնել են գոյատևում ենք մեր այն ամեն օրվա ապրուստը։ Շատ նորմալ առևտուր է լինում։ Ամենաակտիվը որը լինի առևտուրի։ Որ ասեմ, այս տարի ամենակ այդ վիճակը, դա սուտ կլինի։ Այս 15 տարի է ես ուսումնասիրում եմ, այս օրերին այս նույն վիճակն է։ 15 տարի, դա կապ չունի։ Նիկոլի թիվն է, Քոչարյանի թիվն է, դա հետ կապ չունի։ 15 տարի է այս նույն վիճակն է այս օրերին։ Վերջի մի 3 օրն է շարժը լինում։ Վերջի մի 3 օր է շարժ կլինի, միշտ էլ այս ձև է եղել։ Մարդիկ այսպես թափես շուկաներին են տալիս նախապատվություն։ Նախապատվությունը տալիս են շուկաներին, քանի որ շուկայում կարողանում ես գնիչեցում անել, իսկ խանութում չես կարողանում մեխված գինը 999 դրամ։ Հենց այդքան էլ պետք է վճարես, իսկ թե դա կարող է դառնա 800 դրամ։ Իսկ դա շուկայի առանձնահատկությունների մեջ օրինակ շուկաներում քիչ է հիմնականում որ գները դրվում են, նշում են որ հենց դրա համար է որ կարողանան սակարկել շուկայի բնորոշ հատկությունները։ Շուկայի առավելությունը դա որ գների իջեցում կարողանում ես անել։ Այստեղ այս շուկայում ավելի շատ շարժ կա, քան շենքի մեջը։ Շենքի մեջ աշճաներով մարդ չէր բարձրանում։ Իսկ ստեղ փողոցին մոտիկ, Աստանովկային մոտիկ տարեսներն էլ անգամ գալիս են շուկա։
Միշտ էլ այս օրերին այս վիճակն է եղել, այնպես չի որ հիմա ստեղա այդ վիճակն է, միշտ այս 15 տարի այս օրերին այս վիճակն է Իսկ լինում։ տեղափոխվելուց հետո ինչ որ փոփոխություն զգում եք։ Ստեղ ավելի լավ է, քան ներսում։ Դե եղել է 15-20 տարի առաջ ուրիշ էր, այն ժամանակ ուրիշ էր, բայց հիմա քանի գնում, դե ամբողջ քայլափոխին նույն ապրանքները կա, մարդիկ նախընտրում են իրանց դրան մոտից առնեն, չգան շուկա, բայց մեծ մասը, որ ուզում է մի քիչ էժան մատչելի ճարի ապրանքը, գալիս է շուկա։ Շուկան հետո թարմ է ապրանքները, ամեն օր բերում են, սակարկել կա, գնիչեցում կա, ասենք կազմում է 1100 դրամ, ասում ենք լավ 1000 դրամ, հետո նայում են գումար չունի, մի քիչ ավելի զեղչ են կանում, իսկ խանութներում զեղչ չկա, ստաբիլ գները, ինչ գին դրված է, այդ գինն էլ պետք է վճարի։ Տարբերությունը այդ է շուկայի ու խանութի։ Շուկան նախընտրելի է, որ մնա շուկա։ Հետո ստեղ շատ մոտիկ է փողոցին, Աստանովկային։ Շատ հարմար է։ Շենքի համեմատ ստեղ շատ հարմար է։ Շատ։ Կցանկանայի, որ ժողովուրդը գային շուկա։ Ամենաճիշտը շուկա գալն է։ Շուկայում ապրանքները թարմ է, նոր է, գնիչեցում կա, սակարկել կա, ամենահարմարը շուկան է։ Ավելի լավ է ժողովուրդը գան շուկա։ Շուկան պետք է մնա դարերով շուկա։ Շուկան չպետք է դառնա սուպերմարկետ։ Շուկան շուկա պետք է մնա։